Այսօր վաղ առավոտյան նորից մարտերը շարունակվել են։ Հյուսային եւ հարավային ուղղությամբ հակառակորդը փորձել է հարձակողական գործողություններ ծավալել։ Հյուսային ուղղությամբ հետ է շպրտվել 1-2 գրոհներից հետո։ Հարավային ուղղությամբ տևական ժամանակ ծանր մարտերը շարունակվում էին, սակայն հիմնականում կողմերը դիրքային փոփոխություններ, զորաշարժեր, փոփոխություններ գրեթե չեն ունեցել։ Այս պահի դրությամբ մարտերի ուժգնությունը որոշակիորեն թուլացել է։ Կոլուսների մասին լրացուցիչ կտեղեկացնենք, միասնական տեղեկատվական կենտրոնի հարթակում թվական տվյալները կամփոփվեն։